Բոլորին ջեր մառատ ողջույն։ Այսօր կտեսնենք, թե ինչպես է League of Legends-ը սկսում սեփական մուլտսերիալի վրա աշխատանքները, կխփենք PUBG-ի չիթերներին իրենց իսկ զենքով և պարզ հայացքով կճանապարհենք հերթական հաջողակին, ով CS:GO-ի սկինի համար վճարեց ավելի քան $100,000. Այս ամենը, ինչպես նաև շաբաթվա կիբերսպորտային նորությունների ամփոփումը, ձեզ է ներկայացնում Հայաստանի կիբերսպորտի ֆեդերացիան և eSports Armenian։ Դե ինչ, սկսենք։ Dota 2-ի խաղացողներն ավելացել են ապրիլին։ Dota 2-ի խաղացողների միջին առցանցն ապրիլին կազմել է 413,000-ից ավելի օգտատեր, ինչը գրեթե 6%-ով ավել է, քան մեկ ամիս առաջ մարտին։ Առավելագույն պիկը կազմել է 705,000 մարդ, իր հերթին սա գրեթե 57,000-ով ավելին է, քան նախորդ ամիսեր։ Այս վիճակագրությունը նաև 2021 թվականի համար հանդիսանում է դեռևս լավագույն ցուցանիշը։ Այս դեպքում Dota 2-ում խաղացողների աճը կարող է կապված լինել Dota Dragon Blood անիմե սերիալի թողարկման հետ, որի պրեմիերան տեղի է ունեցել մարտի վերջին Netflix առցանց կինոթատրոնում։ Խաղի աճի վրա ազդեցություն կարող է թողած լինել նաև One eSports Singapore Major 2021-ի եզրափակիչ մատչերը, որոնք տեղի են ունեցել ապրիլի սկզբին։ Պակաս կարևոր չէ նաև վերջերս թողարկված 7.29 թարմացումը, որի գլխավոր նորամուծությունն էր դարձել Dawnbreaker Heroes-ը։ PUBG Mobile-ում մեկ շաբաթվա ընթացքում արգելափակվել է 1.6 միլիոն չիտեր։ PUBG Mobile-ի հեղինակները հայտնել են, թե ապրիլի 23-ից 29-ը ընկած ժամանակահատվածում որքան հաշիվ է արգելափակվել։ Ընդհանուր առմամբ մշակողները արգելափակել են 1.662.000 հաշիվ, արգելքների 28%-ը տրվել է Amy Cheater-ի համար։ Խաղային հմտություն շութերում, երբ արագ և ստույգ թիրախավորում են թիրախը, սովորաբար ընտրելով գլուխը և օգտագործելով մկնիկը։ 21%-ն արգելափակվածներից օգտագործել են պատերի մեջից նայելու հնարավորության չիտեր, իսկ ևս 20%-ն օգտագործել են տարբեր ծրագրային ապահովումներ, որոնք թույլ են տվել բարձրացնել արագությունը խաղի։ Hearthstone Masters Tour Orgrimmar-ում չեմպիոն դարձավ Gabe-ին։ Մայիսի 2-ին կայացավ Hearthstone Masters Tour Orgrimmar մրցաշարի եզրափակիչ փուլը։ Ընդհանուր առմամբ մրցաշարին մասնակցում են 402 խաղացողներ ամբողջ աշխարից և ավելի քան 45 երկրներից։ Մրցաշարն անցնում էր առցանց տարբերակով։ Եզրափակիչ խաղում միմյանց դեմ էին դուրս եկել Gabriel Gabijan-ը և Torben Viper Wahl-ը, որտեղ 3-2 հաշվով մրցաշարի հաղթող ճանաչվեց Gabe-ին։ Հաղթանակով պայմանավորված չեմպիոնը ստացավ 25,000 ամն դոլար, ընդ որում Masters Tour-ի ողջ պատմության մեջ Gabe-ին համարվում է ամենաերիտասարդ չեմպիոնը։ League of Legends-ից ստեղծվող Arcane մուլտսերիալը հասանելի կդառնա աշնանը։ Netflix Geek-ի Twitter-յան էջում թիզերը հրապարակվել ապագա մուլտսերիալից։ Նրանում ցուցադրվում են League of Legends-ի աշխարհի որոշ չեմպիոնները, որոնց ցակման մասին էլ կներկայացնի սերիալի պատմությունը։ Riot Games-ը պլանավորում էր Arcane սերիալի առաջին եթերաշրջանը թողարկել 2020 թվականին, սակայն այդ պլաններին խանգարեցին տեխնիկական դժվարությունները, որոնք ցակել էին համաճարակի պատճառով։ Այս ամենով պայմանավորված սերիալի թողարկումը տեղափոխվել էր 2021 թվական։ Գործողությունը տեղի կունենա ուտոպիական Պիլտովերում և Զաոնի հետնախորշերում։ Առանցքային կլինեն լիգայի 2 չեմպիոնների պատմությունը, որոնքի վերջո դառնում են թշնամիներ ինչ-որ ուժի ազդեցության ներքո։ Սյուժեի մասին այլ մանրամասներ կհաղորդվեն ընթացքում։ Սերիալի թողարկումը սպասվում է 2021 թվականի աշնանը Netflix հոսքային ծառայությունում։ CS:GO-ում սկինը ձեռք է բերվել $122,000-ով։ CS:GO-ում տեղի է ունեցել խաղի պատմության մեջ սկինի ոճավորման վաճառքի ամենաթանկ գործարքներից մեկը։ M4A4 Hole-ը EMC1 Katowice 2014 Major-ի 4-ական iBuy Power eSports Holographic պիտակներով վաճառվել է $122,000-ով։ Գնորդը Luxum Bumps օգտանունով դանյացի կոլեկցիոներ է եղել։ Նույն այս անձնավորությունն ավելի վաղ ձեռք էր բերել ամենաթանկ գնահատված սկինը, որն էր AK-47 Case Hardened Titan eSports թիմի 4-ական հոլոգրաֆիկ պիտակներով։ Այն գնահատվել էր $150,000։ Այդ գումարները գերազանցում են Steam-ում թույլատրելի առավելագույն սահմանը։ Valve ընկերությունը թույլ չի տալիս $1,800-ից առավել թանկ իրեր վաճառել հարթակում։ Ոստի նմանատիպ գործարքներն իրականացվում են կողմնակի հարթակներում կամ անմիջապես սկինի սեփականատիրոջ հետ։ Ինչումն է Alliance-ի գլխավոր ուժը, պատմում է Artyom FNG-ին։
Dota 2 Maincast YouTube-յան ալիքում մեծ հարցազրույց է տվել շվեդական Alliance Team-ի աջակցող խաղացող Artyom FNG Barshakov-ը։ Տեսանյութում կիբերմարզիկը պատմել է, թե ինչ է անում Կիևում, ինչումն է կանում իր թիմի գլխավոր ուժը և ինչու է որոշել լքել ԱՊՀ-ն։ Riot Games-ը մանրամասներ է ներկայացրել կիբերսպորտային ծրագրերի մասին։ Riot Games ընկերությունը կիսվել է Wild Rift, Team Fight Tactics և Valorant խաղերի զարգացման մոտակա ծրագրերով որպես կիբերսպորտային դիսցիպլինաներ։ Մշակողները Իսլանդիայում 2021 Mid-Season Invitational-ի մեկնարկից առաջ հատուկ պրեզենտացիա են անցկացրել։ Ստուդիան հայտարարել է 2021 թվականի վերջին League of Legends Wild Rift համաշխարհային մրցաշարի անցկացման մասին։ Հստակ ամսաթիվ մշակողները չեն նշել, սակայն նշել են, որ խոսքը վերաբերվում է տարվա վերջին 3 ամիսներին։ Խաղի երկրպագունները ենթադրում են, որ նման վաղեմի պլանավորումը կապված է որակավորումների դեռևս չհրապարակված լայնածավալ ձևաչափի հետ։ Riot Games-ի ներկայացուցիչներն անդրադարձել են Valorant Championship Tour-ի 3-րդ փուլի մրցաշարին, որը տեղի կունենա Բեռլինում, իսկ մասնակիցների տեղերը 10-ից կընդլայնվի մինչև 16 թիմի։ Ինչ վերաբերվում է Team Fight Tactics-ին, ապա մոտակա պաշտոնական մրցաշարը տեղի կունենա 2021 թվականի հոկտեմբերին Չինաստանում։ Ենթադրվում է, որ դա կլինի առաջին LAN մրցաշարը տվյալ դիսցիպլինայից։ Միջոցառման մասին այլ մանրամասներ մշակողները դեռևս չեն հայտնել։ Պրեզենտացիայի ավարտ Team Riot Games-ի ներկայացուցիչները նաև հայտարարել են նոր համագործակցությունների մասին։ HyperX ընկերությունը կդառնա Valorant Champions Tour շարքի բոլոր մրցաշարերում խաղային սարքավորումների պաշտոնական մատակարարը, իսկ Spotify-ը և Cisco-ն կօգնեն League of Legends-ի մրցակցային հարթակի զարգացման հարցերում։ Verizon-ը կդառնա 5G-ի և LAN միջոցառումների League of Legends և Valorant խաղերի անլարդ ցանցային ծառայությունների պաշտոնական գործընկերը։ Միաժամանակ չմոռանամ հիշեցնել ձեզ, որ Հայաստանի կիբերսպորտի ֆեդերացիան մայիսի 22-ին և 23-ին անցկացնելու է Hearthstone-ի գարնանային առաջնություն։ Առաջնությունում գրանցվելու համար կարող եք անցնել տեսանյութի նկարագրությունում տեղադրված հղումով։ Գնացինք առաջ։ Peter PPD-ն միանում է Alliance Team-ին։ Ամերիկացի կիբերմարզիկ Peter PPD Dagger-ը միանում է շվեդական Alliance-ի Dota 2-ի կազմին։ Կիբերմարզիկը փորձաշրջան կանցնի որպես մարզիչ, օգնելով թիմին DPC 2021-ի շրջանակներում, ինչպես նաև առաջիկա Major-ում։ Տեղեկության մասին հայտնում է ակումբի պաշտոնական կայքը։ Alliance-ի ներկայացուցիչները բացատրել են, որ PPD-ն աշխատելու է որպես ռազմավարության մարզիչ, թիմի հետ սերտ համագործակցելով։ Մամուլի հաղորդագրության համար արված մեկնաբանության մեջ Dagger-ը նշել է, թե միշտ ցանկացել է իրեն փորձել թիմի մարզիչի կարգավիճակում։ Ամերիկացու թիմի կազմին միանալու մասին արտահայտվել է նաև Alliance-ի ավագ խաղացող Gustav S4 Magnusson-ը։ Վերջինս նշել է, թե խաղում հերոսների ընտրությունը նախկինի պես կմնա խաղացողների ընտրությամբ, սակայն PPD-ն այդ հարցում կօգնի թիմին։ PPD-ն պրոֆեսիոնալ կարիերան սկսել է Heroes of New Earth խաղից։ 2013 թվականին միացել է Stay Free թիմին Dota 2-ից, իսկ ավելի ուշ դարձել է The International 2015-ի Champion Evil Geniuses-ի կազմում։ 2020-ի ապրիլին Dagger-ը հայտարարել էր կարիերան ավարտելու մասին, սակայն ավելի ուշ վերսկսել էր հանդես գալ պրոֆեսիոնալ հարթակում։ Riot Games-ը հավանաբար կթողարկի Valorant Team Mobile տարբերակը ապագայում։ Riot Games-ը ուսումնասիրում է մոբայլ խաղերի շուկան տեսնելու համար, թե արդյոք նպատակահարմար է Valorant-ը փոխադրել նաև մոբայլ սարքերի վրա։ Այսպիսի որոշում կայացվել է PUBG Mobile-ի գրանցված հաջողությունների ականատեսը լինելուց հետո։ Վերջինս խաղում են ավելի քան 15 միլիոն օգտատերեր։ Սա էլ այն դեպքում, երբ մի քանի երկրներում խաղացողները ստիպված են միանալ խաղի սերվերներին VPN-ով։ Կանխատեսվում է, որ Valorant-ի mobile տարբերակի մասին նորություններ կամ ակնարկներ կլինեն IE 2021-ի ընթացքում։ Միևնույն ժամանակ Valorant-ը mobile շուկան սպասվող միակ ապրանքանիշը չէ։ Մի շարք այլ խաղեր նույնպես նախատեսվում է թողարկել այս հարթակում, ինչպես օրինակ Apex Legends-ը։ EA-ը դեռ չի հրապարակել հստակ ամսաթիվ, բայց խոսակցություններ կան, որ այն լույս կտեսնի 2021 թվականի ընթացքում։ Shenzhen-ը League of Legends-ի 2021 թվականի առաջնության կայացման վայր։ Չինաստանի Շենժեն քաղաքը դարձել է League of Legends-ի աշխարհի առաջնության կայացման վայրը։ Այստեղ են հավաքվելու հազարավոր հանդիսականներն ու մրցող թիմերը։
Առաջնության սկիզբը տեղի կունենա նոյեմբերի 6-ին։ Սպորտային կենտրոնում կարող են տեղավորվել մինչև 60,334 հանդիսականներ։ Շենժենը ասիական գլխավոր ֆինանսական կենտրոններից մեկն է, որը նաև հայտնի է մշակույթով և տեխնոլոգիաների զարգացվածությամբ։ Սրան գումարած գիտաֆանտաստիկ ժանրի ճարտարապետությունը նույնպես շլացնում է զբոսաշրջիկներին։ Շենժենը չինական երրորդ քաղաքն է, որտեղ անցկացվելու է աշխարհի առաջնություն League of Legends-ից։ Առաջին երկու անգամ առաջնությունը կայացել է Պեկինում, այնուհետև Շանհայում 2020-ին։ Gamescom 2021-ը կկայանա առցանց տարբերակով։ Gamescom 2021 ցուցահանդեսի կազմակերպիչները հայտարարել են, որ միջոցառումը տեղի կունենա բացառապես թվային ձևաչափով։ Միջոցառման ավանդական տարբերակի անցկացման փոփոխությունը պայմանավորված է համավարակի պատճառով առաջացած խնդիրների հետ։ Ցուցահանդեսը կսկսվի խաղերի մշակողների համար նախատեսված միջոցառումից, որը կոչվում է DevCom և որը տեղի կունենա օգոստոսի 23-ին։ Ցուցահանդեսի հիմնական մասը մեկնարկելու է օգոստոսի 25-ից Opening Night Live Show-ով, որի հաղորդավարն է լինելու լրագրող Jeff Kellin։ Հետագա խաղային անոնսները տեղի կունենան օգոստոսի 26-ից 27-ը։ Մինչև Gamescom 2021-ի հիմնական մասը կազմակերպիչները խոստանում են գործարկել հատուկ առցանց քվեստ, որը կունենա Gamescom Epics վերնագիրը և հասանելի կդառնա սոցցանցերում։ 2020 թվականին Gamescom-ի ցուցահանդեսը նույնպես անցկացվել էր թվային ձևաչափով։ The Burning Crusade Classic-ը կարող է հասանելի դառնալ հունիսի 1-ից։ World of Warcraft խաղի համար նախատեսված The Burning Crusade Classic հավելումն ամենայն հավանականությամբ կթողարկվի հունիսի 1-ից։ Այս մասին է վկայում Battle.net-ում առկա գովազդային պատկերը։ Հատկանշական է, որ պաշտոնապես անոնսը դեռ չի կայացել։ Գովազդի լուսաբանումից հետո թողարկման օրն անմիջապես հեռացրել են։ Ենթադրվում է, որ տեղեկությունը ժամանակից շուտ են հեղինակները հրապարակել, ինչն առաջին անգամ չէ, որ պատահում է Blizzard-ի հետ։ Այս պահին դեռ հայտնի չէ, թե ստույգ ինչ է սպասվում նշված օրը խաղացողներին։ Այն կարող է լինել առանձին թարմացում կամ նախնական թարմացում, որը հասանելիություն կընձեռնի խաղային նոր բովանդակությանը։ Վերոնշյալի հետ կապված այս պահին հեղինակները պաշտոնական մեկնաբանություն չեն տվել։ CS:GO-ի պրոֆեսիոնալ հարթակում լավագույն տարիքն է 19-ից 22-ը։ Ըստ AGLTV Org-ի հրապարակած վիճակագրության, CS:GO դիսցիպլինայի պրոֆեսիոնալ հարթակում 19-ից 22 տարեկան խաղացողներն ապահովում են լավագույն արդյունքների ցուցանիշը։ Այս տարիքի խաղացողների վարկանիշը միջինում կազմում է 1.06, նրանց են հաջորդում այն կիբերմարզիկները, ովքեր գտնվում են 23-ից 27 տարեկան շեմում։ Այս դեպքում միջին ցուցանիշը կազմում է 1.03։ 28 տարեկան և ավելի բարձր տարիքի խաղացողների միջին վարկանիշը կազմում է 1.01, իսկ 18 տարեկան և ավելի ցածր տարիքի դեպքում 1.02։ Դե ինչ, այսօր էլ այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ նորությունների նոր չափաբաժնով։